Եվ հիմա պետք է ողջունենք այսօրվա հաղորդման մեր առաջին հյուրին, Հայաստանում է Ֆրանսիահայ դերասանուհի եւ գրող Կորին Զարզավաթյանը, բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, եւ Աշխեն Քարտաշյանը մեզ կօգնի հաղորդակցվել, բարև ձեզ Աշխեն, կխնդրեմ պատմեք ձեր այցի մանրամասների մասին։ Նախ եւ առաջ գուզեի ասել, որ շատ ուրախ եմ ինձի հրավիրեցիք, շատ ուրախ եմ։ Ինքն էլ շատ ուրախ ենք ձեզ տեսնել։ Հայաստան եկել եք ոչ միայն որովհետեւ կարոտել եք Հայաստան, այլ նաեւ աշխատանքի։ Je viens en Arménie chaque année, mais là avec le Covid, malheureusement je n'ai pas pu venir, mais je suis toujours heureuse de venir et à chaque fois de découvrir de nouvelles choses. Փորձում եմ համարյա ամեն տարի գալ Հայաստան, բայց քանի որ COVID-ներ եւ երկար ժամանակ չէի կարողանում գալ, այս տարի արդեն փորձեցի գալ նորից եւ նոր բաներ բացահայտել։ Եվ այս անգամ նաեւ գիրք եք հրատարակել, սա արդեն ձեր երկրորդ գիրքն է։ Այո, կխնդրեմ ներկայացնեք։ Շատ ուրախ եմ ցեզի Դուք եք ցուցադրել գիրքը, դուք պատմեք։ Ցեզի բադմել այս գիրքը, որ c'est un livre qui raconte l'histoire, comment l'histoire de la France s'entrelace avec l'histoire de l'Arménie et des Arméniens. Դա մի գիրք է, որը պատմում է հայերի պատմությունը, ինչպես են հայերը առաջին անգամ եկել Ֆրանսիա եւ ընդհանրապես հայերի եւ ֆրանսիացիների միաձուլման մասին է։ Parce qu'en France, les Français croient toujours que les Arméniens sont en France uniquement depuis le génocide, depuis la fin du génocide. Et nous, ce que l'on a voulu montrer avec mon frère Richard, qui est journaliste santé, c'était justement de montrer que les Arméniens sont en France depuis les premiers siècles. Donc c'est un livre qui raconte, comme un dictionnaire, qui raconte de A à Z, justement les liens qui unissent la France à l'Arménie et aux Arméniens. Ֆրանսիայում այսպիսի կարծիք կա, որ հայերը հաստատվել են Ֆրանսիայում ցեղասպանությունից հետո 1915-ից մինչև 1920 թվականները եւ իմ եղբոր հետ, Ռիշարի հետ մենք ուզեցանք հրատարակել այս գիրքը, որովհետեւ հայերը այնտեղ Ֆրանսիայում առաջին դարից ի վեր ապրում են եւ գիրքը կարծես բառարան լինի, որովհետև A տառից մինչև Z տառը պատմում է հատուկ վերնագրերով հայերի պատմությունը։ Բայց ոչ միայն Ֆրանսիայում բնակվող հայերն են ներառված այս գրքում, այլ նաև տեսանք Տիգրան Համասյան, System of a Down, Արամ Ալիքյան, մարդիկ, որոնք կրկին բնակվում են աշխարհի տարբեր երկրներում։ On raconte tout de A à Z, on parle de l'histoire, on parle de Colbert, on parle de Napoléon, on parle aussi de Richelieu, de Jean Jaurès, de Victor Hugo, on parle des Arméniens d'hier et d'aujourd'hui qui ont permis à la France de rayonner dans le monde entier. On parle de Charles Aznavour, bien sûr, mais aussi d'Henri Verneuil, de Youri Djorkaeff. On parle de tous ces Arméniens qui, à leur façon, ont permis à la France, justement, une plus grande résonance dans le monde entier. Ինչպես արդեն նշեցիք, ոչ միայն հայտնի հայերն են գրքում ընդգրկված, այլ նաև այն հայտնիները, ովքեր կապ են ունեցել հայերի հետ, ինչպիսիք է Նապոլեոնը, Վիկտոր Հյուգոն եւ շատ այլ հայտնի մարդիկ, նաև խոսում ենք Շարլ Ազնավուրի մասին, Աշոտ Մալաքյանի, Անրի Վերնոյի. Et on parle aussi de Léon de Lusignan, dont la sépulture est à la basilique Saint-Denis à Paris. Ինչպես նաև խոսում ենք Լեոն Լուզինյանի մասին, ով բազիլիկ de Saint-Denis, ով նաև Փարիզում այդ եկեղեցու քահանան է եղել։ Շատ լավ, բացի այս գրքից այլ ինչ գործունեություն եք հիմա ծավալում Ֆրանսիայում եւ Հայաստանում։ Alors, tout d'abord, ce que je voulais dire, c'est que ce livre, il est sorti en novembre 2020. Et lorsque il y a eu la guerre en Artsakh, nous avons décidé avec mon frère Richard de donner tous nos droits d'auteur. Un post-tram que l'on a gagné à travers ce livre a été envoyé aux familles déplacées de l'Artsakh pour les aider justement par rapport à leur détresse. C'était en 2020 de 2020 et 2021 jusqu'à maintenant, en fait, tout l'argent est là. Գիրքը լույս է տեսել 44 օրյա պատերազմից հետո եւ եղբորս հետ Ռիշարի մենք որոշեցինք գրքի ամբողջ հասույթը տրամադրել բոլոր այն դժուժած մարդկանց, ովքեր ունեցել են պատերազմի
տուժեր։ Բարեգործական այո, արդեն հաջողությամբ վաճառվել է եւ փոխանցվել է գումարը։ Այո, գումարը փոխանցվել է այն ընտանիքներին եւ շարունակվում է փոխանցվել։ Et notre souhait, à travers ce livre, mais aussi à travers le premier livre que l'on a écrit sur la cuisine arménienne, Juanotin Ayo, c'est de montrer, de mettre en lumière tout le patrimoine de l'Arménie, des Arméniens, que ce soit l'architecture, que ce soit la musique, la danse, mais aussi l'art, la culture et aussi les mots, c'est-à-dire le théâtre, l'écriture. C'est de valoriser tout notre patrimoine et pour nous, enfin pour moi, c'est vraiment la plus belle des armes, c'est notre patrimoine et c'est un pont entre les différentes cultures. Ինչպես արդեն նշեցինք, սա մեր առաջին գիրքը չէ, մենք հրատարակել ենք նաև Հայաստանի խոհանոցը գիրքը եւ այս երկու գրքերով մենք ցանկանում ենք աշխարհին ցույց տալ այն մշակույթը, այն հսկա ժառանգությունը, որը մենք ունենք արվեստի միջոցով, խոհանոցի միջոցով, այսինքն մենք մեզ տեսանելի դարձնենք աշխարհում։ Այս գրքում ներկայացրել եք հայտնի հայերին, ովքեր ապրում են կամ կապ են ունեցել Ֆրանսիայի հետ։ Դուք եք հայտնի հայ, դուք ինչպես եք հայտնվել Ֆրանսիայում։ Vous aussi vous êtes connu en France, qu'est-ce que vous pourriez nous dire? Moi, ce que je veux vous dire, alors, je suis aussi ici pour essayer, à travers ce voyage, de voir dans quelle mesure je pourrais venir jouer, parce que j'ai écrit une pièce de théâtre sur mon nom de famille, et de voir comment je peux essayer de jouer mon spectacle à Yerevan et en Arménie. Ինչպես նշվեց, արդեն ես նաև դերասանուհի եմ, այսինքն երբ եկա Հայաստան, մեծ ցանկություն ունեմ նաև իմ մոնո ներկայացումը այստեղ խաղալ, քանի որ ես ունեմ այսպիսի ներկայացում արդեն գրված, որը իմ ազգանվան հետ է կապված, Zarzawadjan. Parce que mon nom est compliqué à épeler, à prononcer et à dire pour des Français, mais je me suis rendu compte que mon nom de famille, Zarzawadjan, est aussi très compliqué en Arménie. Les Arméniens d'Arménie ont du mal aussi à prononcer ce nom. Donc c'est pour ça que je viens ici aussi pour voir si je peux faire mon spectacle à Yerevan. Իմ ազգանունը իհարկե դժվար է հնչելու առումով ֆրանսիացիների կողմից, բայց ինչի՞ չէ նաև դժվար է տեղի հայերի համար, դրա համար ես ցանկացա այս մոնո ներկայացումը խաղալ հենց։ Երբ է լինելու այդ ներկայացումը։ Je vais essayer peut-être l'année prochaine en 2023. Կփորձեմ ներկայացումը կազմակերպել հաջորդ տարի 2023 թվականին։ Իսկ որ լեզվով է լինելու։ Français et arménien. Եվ հայերեն եւ ֆրանսերեն։ Մայիսի 21-ին Մարսելում կայացավ կրկին ներկայացում, որտեղ 5000 հանդիսատեսին դուք պատմում եք կրկին ձեր կենսագրական հետաքրքիր պատմությունները եւ այո, հայ ինքնության մասին։ Chaque année, il y a un hommage qui est rendu à Marseille. Ça s'appelle Formidable Aznavour. C'est un hommage à Charles Aznavour organisé par Franco Anessian à Marseille. Et avec le Covid, on n'a pas pu l'organiser l'année dernière, mais cette année, le public était au rendez-vous. Il y a eu plus de 5000 personnes qui étaient présentes et sur scène, il y avait près de 50 artistes qui ont rendu un hommage à leur façon à Charles Aznavour. Et moi, j'ai fait un spectacle de 10 à 15 minutes sur mon spectacle, mais aussi en intégrant des paroles de Charles Aznavour dans mon spectacle. Ամեն տարի Մարսելում կազմակերպվում է հարգանքի միջոցառում Շարլ Ազնավուրին եւ քանի որ անցած տարի COVID-ն էր պատճառը, ունենք այլ պատճառներ, չկայացավ միջոցառումը, այս տարի կազմակերպվեց, եղան 5000-ից ավել հանդիսատես եւ խոսեցի իմ մոնո ներկայացման ժամանակ ես մեջ եմ բերել նաեւ Ազնավուրի խոսքերը։ C'était quelle parole d'Aznavour? Alors c'était La Bohème, c'était La Bohème. Tu te laisses aller, c'était j'avais intégré. Շատ լավ, իսկ Ֆրանսիայում ինչպես ընդունվեց այս գիրքը, նաև հայկական բաղադրատոմսեր գիրքը, հետաքրքրված են մեր խոհանոցով, մեր մշակույթով, ինչու ոչ։ Oui, en fait, le premier livre sur la cuisine, Juanotin Massin Vran, et ce livre ont été très très bien accueillis parce qu'en fait, les Français aiment les Arméniens, ils aiment cette culture et ils ont découvert, que ce soit à travers le livre sur la cuisine arménienne et ce livre-là, ils ont découvert ce qui construit
les Arméniens, leur identité à travers la cuisine, qui est un peu l'ADN des Arméniens, mais aussi la culture, le patrimoine. Et les gens étaient... Enfin, ce livre, il s'est vendu à plus de 6000 exemplaires. La cuisine arménienne a plus de 8000 exemplaires. Et ça a été... les gens aiment, la France aime l'Arménie, la France aime les Arméniens. Քանի որ ֆրանսիացիները սիրում են հայերին եւ դա գաղտնիք չէ, գիրքը շատ մեծ սիրով ընդունվեց, հատկապես Հայաստանի խոհանոցը գիրքը եւ ունեցանք 8000 pour la cuisine arménienne 8000 հրատարակություն խոհանոցի գրքի հետ կապված եւ մեծ սիրով ընդունվեց գիրքը, բայց նաեւ ցանկացանք ոչ միայն խոհանոցի միջոցով մեզ ճանաչելի դարձնել, ինչը փաստում է որ խոհանոցը մեր կարելի ասել ԴՆԹ-ն է, նաեւ փորձեցինք մեր մշակույթի, մեր ժառանգության միջոցով, այսինքն տեսանելի դարձնել, հայտնի դարձնել նաեւ մեր մշակույթը, այս գիրքը արդեն ունի 1000 հրատարակություն 6000. Et on a même un nutritionniste français qui s'appelle Frédéric Saldman, qui, lorsque le livre est sorti sur la cuisine arménienne, a fait une émission entière sur la cuisine arménienne en disant « il faut manger arménien pour être en bonne santé ». Parce que c'est une cuisine qui associe les céréales, les légumineuses, les légumes, mais aussi les protéines, la semoule, le blé. Donc si vous voulez être en bonne santé, manger arménien. C'était Frédéric Saldman. Frédéric Saldmանը նաև ունեցավ ներկայացում հաղորդում հենց հայկական խոհանոցի վերաբերյալ, ինչը հաղորդման ընթացքում նա ասում էր, եթե դուք ուզում եք ունենալ լավ առողջություն, ուրեմն դուք պետք է սնվեք հայկական ուտելիքներով, այսինքն հայկական խոհանոցը միշտ պետք է ներկա լինի։ Հա, հայկական խոհանոցը շատ համեղ եւ լավ բան է։ Շնորհակալ ենք ձեզ, որ եկաք մեր տաղավար, մերսի։ Այո, շատ հետաքրքիր է, այս գիրքը հավանաբար կարող են փնտրել մեր հեռուստադիտողները եւ գնել եւ հիշեցնենք, որ գրքից գոյացած ամբողջ հասույթը ուղղվում է Արցախ, այնպես որ համ լավ գիրք ունենաք, համ էլ բարի գործ կանեք։ Կսպասենք նաեւ մոնո ներկայացմանը, շնորհակալություն, որ սկսեցիք մեզ հետ եւ հաջորդ կատարումը նվիրում ենք ձեզ եւ բոլոր հայերին։